Հնդեվրոպական լեզվաբանության մեջ կային մի շարք սխալներ, որոնք նկատի ունենալով ժամանակին Նիկողայոս Մառը, նաև նրա հետևորդները, որոնցից հատկապես նշանավոր էր Գրիգոր Ղափանցյանը, առաջ քաշեցին մի տեսություն, ըստ որի հայերը հնդեվրոպական ժողովուրդ չեն, այլ առաջացել են տեղում փոքրասիական ժողովուրդների, մի քանի ժողովուրդների միախառնումից եւ տեսությունը ստացավ ասիանիկ, ասիական անվանումը։ Այս տեսությունը ժամանակին ընդունվեց խորհրդային միության մեջ որպես պաշտոնական լեզվաբանական գաղափարախոսություն հակադրվելու համար հնդեվրոպականությանը, որը համարվում է բուրժուական տեսություն։ Սակայն տեսությունը ինքը շատ երկար կյանք չունեցավ, որովհետև տեսության դեմ հանդես եկավ ինքը Ստալինը եւ տեսությունը վերացավ։ Անկախ քաղաքական հանգամանքներից պետք է նշել, որ տեսությունը իսկապես գիտական քննադատության չէր ենթարկվում, որովհետև համաշխարհային պատմության մեջ չկա մի դեպք, երբ երկու տարբեր ժողովուրդներ միաձուլվեն եւ առաջանա երրորդ ժողովուրդը։ Միշտ լինում է հիմքում մի ժողովուրդ, որին միանում են տարբեր ցեղեր եւ ցեղախմբեր, բայց հիմնական ժողովուրդը մնում է անփոփոխ։ Այս տեսությունը մերժվեց 50-ական թվականներին, որից հետո կատարվեց վերադարձ հայերի եկվորության տեսությանը, հնդեվրոպական տեսության լեզվաբանության լույսի ներքո։ Սակայն այդ ընթացքում հայտնի էին դարձել բազմաթիվ փաստեր եւ ուսումնասիրություններ, որոնք որոշակիորեն ցույց էին տալիս, որ հայկական լեռնաշխարհում հայ էթնոսը գոյություն է ունեցել եւ թողել է իր անունները արձանագրությունների մեջ Քրիստոսից առաջ 7-րդ դարից շատ վաղ, առնվազն 9-րդ դարի Վանի թագավորության սեպագրերում բազմաթիվ են հայանուն աստվածների, հայկական տեղանունների եւ անձնանունների հիշատակությունները։ Այդ է պատճառը, որ հայերի եկվորության կողմնակիցները ժամանակագրական սահմանը ետ տարան հասցնելով Քրիստոսից առաջ 12-րդ դարին, բայց մնացին իրենց դիրքերում հայերին համարելով եկվոր ոչ տեղաբնիկ ժողովուրդ, որի տակ իհարկե արդեն չէր կարելի չտեսնել քաղաքական որոշակի նկատառումներ։ Քրիստոսից առաջ 12-րդ դարում տեղի էր ունեցել Բալկաններից մեծ ներխուժում դեպի առաջավոր Ասիա, որը եգիպտական աղբյուրներում հայտնի է ծովի ժողովուրդների ներխուժում անունով։ Այդ ծովի ժողովուրդների մեջ չկա մեկը, որը հիշվի հայկական որևէ ցեղանունով կամ որևէ անվամբ, եւ նոր տեսության կողմնակիցները փորձեցին մուշկերին համարել հայերի նախնիներ, զուտ այն պատճառով, որ մուշկերի ցեղանվան վերջի մուշկ ցեղանվան քն կարող է լինել հայերեն գրաբարյան հոգնակիակերտը։ Նման տեսությունը չափազանց անհիմն է, որովհետև մուշկերի լեզվից մեզ գրեթե ոչինչ հայտնի չի, եւ եթե այդ տրամաբանությամբ շարունակեինք, ապա պետք է հայ համարեինք աշխարհի բոլոր այն ժողովուրդներին եւ ցեղերին, որոնց անվանումը վերջանում է K-ով։ Այս տեսությունը լիովին իմաստազրկվեց հատկապես այն բանից հետո, երբ Վալերի Խաչատրյանի, Գևորգ Ջահուկյանի եւ այլոց ջանքերով ցույց տրվեց, որ Քրիստոսից առաջ 15-ից 13-րդ դարերում հայկական լեռնաշխարհում բարձրացած հայասաթագավորության լեզուն եղել է վաղնջական հայերենը։ Եվ ոչ միայն լեզուն է եղել վաղնջական հայերենը, այլև մի շարք հարևան ժողովուրդներ կատարել են փոխառություններ, նույնիսկ դիցանունների մակարդակով, ինչպիսին օրինակ Շանթ, Ամպրոպի, Աստծո հետ կապված դիցանունն է, որը հայերից անցել է հարևան ժողովուրդների։ Այսպիսով 19-րդ դարում հայերի ծագման հարցում պատմագիտության մեջ սկսված դեգերումները հասան իրենց տրամաբանական վաղճանին եւ վերականգնվեց հայերի տեղաբնիկության հարցը։ Ինչպես է այսօր ներկայանում հայերի ծագման եւ կազմավորման գործընթացը ըստ գիտության այսօրվա տվյալների։ Նախ եւ առաջ այդ հարցում մեզ օգնում է լեզվաբանությունը, ըստ որի Քրիստոսից առաջ 5-ից 4-րդ հազարամյակներում հայկական լեռնաշխարհում սկսվում է հնդեվրոպական ընդհանրության տրոհումը եւ արդեն Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի վերջին եւ 3-րդի սկզբներին հայերենը առանձնանում է որպես ինքնուրույն լեզու, հայերենի կրողները առանձնանում են որպես ինքնուրույն էթնիկական միավոր։ Այս տեղեկությունները համահունչ են հնագույն միջագետքյան, հատկապես սկզբնաղբյուրներից ստացվող տվյալների հետ, որոնց համաձայն Քրիստոսից առաջ 28-րդ դարում վկայվում է առաջին հայկական պետականությունը, որը հայտնի է Արարատա ավելի ուշ շրջանում Արարատ անուններով։ Քրիստոսից առաջ 26-րդ դարում արդեն
Նույն հնագույն միջագետքյան աղբյուրները հիշատակում են հայա ժողովրդին և հայա երկիրը, ընդ որում միջագետքյան արձանագրությունների մեջ հիշատակվում են նաև երկրի տիրակալ և աստվածների մեջ իմաստնագույն հայա աստվածը, որի որդին էր համարվում ամենայն հավանականությամբ մեր Հայկ Նահապետը։ Քրիստոսից առաջ 24-րդ դարից սկսած հնագույն միջագետքյան և սիրիական սկզբնաղբյուրներում հիշատակվում է հայերին օտարների կողմից տրված ամենահայտնի անվան Արմեն, Արմենիա անվան նախօրինակները։ Դրանք Քրիստոսից առաջ 24-23-րդ դարերում հիշատակվում են Արման, Արմի, Արմանի, Արմանում և այլ տարբերակներով։ Այսինքն իմի բերելով տեսնում ենք, որ Քրիստոսից առաջ 28-ից 24-րդ դարերի սկզբնաղբյուրներում արդեն վկայված են հայերի գրեթե բոլոր տարածում գտած անվանումները, և հայ ինքնանվանումը, և Արման, Արմենիա անվանումը, և Արարտա, Արարատ անվանումը։ Իմի բերելով մեր ունեցած տվյալները կարելի է որոշակիորեն ասել, որ հայկական էթնիկական տարրերը, հայկական ցեղերը հնդեվրոպական միասնությունից անջատվելով Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի վերջերին, շուրջ 3000 թվականից սկսած Քրիստոսից առաջ ինքնուրույն միավոր էին կազմում և ստեղծում են իրենց առաջին պետականությունները։ Հայերի հայկական ցեղերի միավորման և որպես մեկ միասնական ժողովուրդ կազմավորվելու գործընթացը տևել է ավելի երկար։ Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի սկզբից հայերը, հայկական ցեղերը անցնում են վաղ պետական կազմավորումների ժամանակաշրջանը և թերևս 3-րդ, 2-րդ հազարամյակները հենց հայ ժողովրդի կազմավորման առաջին այդ կարևոր փուլն է իրենից ներկայացնում։ Քրիստոսից առաջ 2-րդ հազարամյակի վերջին և հատկապես առաջինի սկզբին հայկական լեռնաշխարհում ապրող մեծ մասամբ հայկական և հայալեզու ցեղերը միավորվում են մեկ համահայաստանյան պետականության մեջ և համահայաստանյան պետականությունը կերտում, ձևավորում և վերջնական տեսքի է բերում հայ ժողովուրդ կոչված հասկացությունը և այդ ժամանակվանից սկսած է, որ մենք որոշակիորեն կարող ենք խոսել մեր ժողովրդի կազմավորված, արդեն վերջնականորեն կազմավորված ժողովրդի մասին, իսկ հայերի որպես ինքնուրույն էթնիկական միավորի մասին մենք անշուշտ պետք է նշենք նրա 5000-ամյա տարիքը և նշենք նաև, որ հենց իր պատմության արշալույսին մեզանից շուրջ 4800 տարի առաջ հայկական հայախոս մարդիկ, մեր նախնիները ստեղծվեցին իրենց պետականության առաջին միավորները, այսինքն կազմակերպվեցին մարդկային հասարակության գոյության բարձրագույն ձևի մեջ։ Այսպիսով, եթե խոսելու լինենք առասպելների և ավանդազրույցների լեզվով, մենք հայերս սերում ենք աստվածների մեջ իմաստնագույն հայա Աստծուց, նրա ժառանգորդ Հայկ Նահապետից, և մենք այս երկրում աստվածային օրենքների պահապաններն ենք համարվում։ Եթե խոսելու ունենք գիտության լեզվով, ապա մենք հայերս հնդեվրոպական ծագում ունեցող ժողովուրդ ենք և մեր լեռնաշխարհում բնիկ ենք եղել գիտության ամենավաղ հայտնի տվյալներից սկսած, և մենք Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի սահմանագծից ի վեր որպես ինքնուրույն ժողովուրդ տերն ենք այս լեռնաշխարհի։ Մենք հավատում ենք նաև պատմական այն օրինաչափությանը, որ ամեն բան վերադառնում է իր շրջանս յուր և համոզված ենք, որ նույնպիսի վախճան պիտի ունենա մեր երկրի ու ժողովրդի ապագան։ Վերադարձ իր նախասկզբնական վերլուծությանը։